Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գուլնար Ղարաբաղլին է։ Հուլիսի 12-ին Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը զանգահարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Հեռախոսազրույցի ընթացքում Էնթոնի Բլինկենը հայտնել է Միացյալ Նահանգների շարունակական աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններին, նշել բանակցային գործընթացում կառուցողական և փոխզիջումների վրա հիմնված մոտեցման կարևորությունը։ Նա ընդգծել է Լաչինի սահմանային և մաքսային անցակետի հատման և բանակցություններում դրական թափի պահպանման կարևորությունը։ Իլհամ Ալիևը ընդգծել է Ադրբեջանի հավատարմությունը Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղված խաղաղության օրակարգին և հայտարել, որ Ադրբեջանը, որպես երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի նախաձեռնող, աջակցում է դրա ստորագրմանը։ Երկրի ղեկավարը նշել է, որ առաջիկա օրերին հայկական կողմի հետ տեղի կունենա բարձր մակարդակի հերթական հանդիպում։ Իլհամ Ալիևն ասել է, որ թեև Ադրբեջանը ապահովել է մարդասիրական բեռների փոխադրման կազմակերպումը, անհատական անցումները և բժշկական տարհանումը Լաչինի սահմանային և մաքսային անցակետով, սակայն հունիսի 15-ին Հայաստանի կողմից տեղի ունեցել զինված սադրանք և մարդասիրական բեռների մաքսանենգության դեպքեր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր ընդունել է Իսրայելի պաշտպանության նախարար Յուավ Գալանտին։ Զրույցի ընթացքում գոհունակություն է հայտնվել երկում հարաբերությունների, այդ թվում ռազմատեխնիկական ոլորտում համագործակցության զարգացումից։ Նշվել է իսրայելցի նախագահ Իցհակ Հերցոգի Ադրբեջան այցի դերը ադրբեջանա-իսրայելական հարաբերությունների զարգացման գործում։ Հանդիպանը կարևորվել է Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բացումը համագործակցության ընդլայման տեսանկյունից։ Մենք գոհ ենք Ադրբեջան-Մոնտենեգրո միջպետական հարաբերությունների զարգացման դինամիկայից։ Այսօր լավ հնարավորություններ կան մեր երկրների միջև հարաբերությունների հետագա ընդլայման, մի շարք ոլորտներում համագործակցության խորացման համար, հատկապես էներգետիկա և տրանսպորտի ոլորտներում։ Այս մասին ասված է Չեռնոգորիայի նախագահ Յակով Միլատովիչին հասիագրված Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի շնորհավորական նամակում Չեռնոգորիայի ազգային տոնի կապակցությամբ։ Հավատում եմ, որ մենք կշարունակենք համատեղ ջանքերը մեր ավանդական բարեկամական հարաբերությունները խորացնելու ուղղությամբ, ընդգծված է նամակում։ 2025 թվականին Ռուսաստանը կլքի Ադրբեջանի Ղարաբաղի շրջանի տարածքը։ Այս մասին հայտարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո հրավիրված մամուլի ասելույթում։ Ես հավատում եմ, որ Մոսկվան հավատարիմ կմնա համաձայնագրին։ Իմ եղբայր Իլհամ Ալիևը նույնպես ուշադիր հետևում է տարածաշրջանում տիրող իրավիճակին, ասել է Թուրքիայի առաջնորդը։ Ադրբեջանն ու Հայաստանը զգալի առաջընթաց են գրանցել խաղաղ բանակցություններում։ Այս մասին ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Երբ մենք ասում ենք, որ խաղաղությունը հասանելի է, դա նշանակում է, որ նրանք զգալի առաջընթաց են գրանցել մի շարք հարցերում։ Անգամ վերջին հանդիպան ժամանակ նրանք նեղացրել են հարցերի շրջանակը, որոնք մնում են չլուծված, և հետևաբար մենք կարծում ենք, որ նվազող թվով հարցերի դեպքում խաղաղության պայմանագիրը հասանելի է, պարզաբանել է նա։ Այսօր Լաչինի ուղևորվել ևս 23 ընտանիք։ Ընդհանուր առմամբ իր պապենական հողեր վերադառնում է 85 մարդ։ Նրան ճանապարել են Բաքվի Գարադաղի շրջանի Գոբու պարկ 3 բնակելի համալիրից։ Առողջությանը մասնակցել են փախստականների և հարկադիր վերաբնակների հարցերով պետական կոմիտեի Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանի մաս կազմող Լաչինի շրջանում Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացության և Լաչինի շրջանի գործադիր իշխանության պաշտոնյաները։ Ադրբեջանի բնակչությունը 2023 թվականի հունիսի 1-ի դրությամբ կազմում էր 10.148.057 մարդ, բացառությամբ Ադրբեջանի այն տարածքի բնակության, որտեղ ժամանակավորապես տեղակայված է ռուսական խաղապահ զորախումբը։ Պետական վիճակագրական կոմիտեից հայտնել են, որ բնակության 54.6%-ը քաղաքաբնակ են, 45.4%-ը գյուղական, 49.8%-ը տղամարդիկ, 50.2%-ը կանայք։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Շոնի թերակղզում սպասվում է փոփոխական ապամածություն, հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզու որոշ հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, քամին հյուսիսային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 20-24, ցերեկը 28-33 աստիճան տաքություն։
Ադրբեջանի մարզերում սպասում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն Բալաքեն շեքի գոտու որոշ արևելյան շրջաններում հնարավոր է թույլանձրև։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-22, ցերեկը 31-36 աստիճանակություն, լեռնային շրջաններում գիշերը 10-15, ցերեկը 16-21 աստիճանակություն։ Արուրիերկու ու 7 FM